Այս տարի մենք զգալի աճում ենք դեպի Ռուսաստանի Դաշնության ապրանքների արտահանման տեսանկյունից, և սա շարունակում է մնալ այն հանգամանքը, որը ունի զգալի դրական ազդեցություն մեր ներկա տնտեսական ակտիվության վրա։ Հայաստան ժամանած զբոսաշրջիկները կամ ժամանակավորապես Հայաստանում գտնվող մարդկանց քանակը զգալիորեն ավելացել է այս տարվա առաջին կիսամյակի արդյունքներով։ Մենք դեռևս ավելի ուշ ժամանակահատվածի, այսինքն 9 ամիսների համար ամփոփ ցուցանիշներ չունենք, հետևաբար դա է պատճառը, որ այստեղ ներկայացված է կիսամյակային ցուցանիշ, որը նախորդ տարվա նկատմամբ ավելի քան 2 անգամ աճ է արձանագրել, և զուտ դրամական փոխանցումները նույնպես նկատում եք, որ զգալի աճ են արձանագրել, ավելի քան կամ մոտ 50%-ով, որը նորից, եթե մենք 8 ամիսների կտրվածքով համեմատելու լինենք և հաշվի առնենք, որ դրանք շարունակում են ավելի բարձր տեմպերով աճել, ապա պետք է առանձնացնել, որպես այս տարվա տնտեսական զարգացումների տեսանկյունից առավել կարևոր երրորդ գործոնը։ Ծառայություններն են շարունակում լինել հիմնական գործոնը այդպիսի բարձր տնտեսական ակտիվության, բայց նաև առևտուրը և արդյունաբերությունը ունեն զգալի ազդեցություն նաև 9 ամիսների հարագումարով։